Հայաստան-Արցախ համահայկական երիտասարդական միությունն իր աջակցությունն է հայտնում Գագիկ Ծառուկյանի նախաձեռնած «Առաջարկ Հայաստանին» ծրագրին։ Ամբողջությամբ կիսելով դրա գաղափարներն ու ռազմավարական նպատակադրումները, միությունը հայտարարում է, որ պատրաստ է ամբողջ ներուժով սատարել «Առաջարկ Հայաստանին» ծրագրին, ակտիվ մասնակցել ծրագրի հզորացմանը և գաղափարների կյանքի կոչմանը։ Պատրաստ ենք կանգնելու Գագիկ Ծառուկյանի կողքին, ինչպես նա կանգնեց մեր կողքին, օգնելով հազարավոր երիտասարդների միավորվել Հայաստան-Արցախ համահայկական երիտասարդական միության շուրջ և իրագործել մեր ծրագրերը, հայտարարել է միությունը։ Տեքստում ընդգծվում է նաև, որ երաշխավորված խաղաղությունը երիտասարդ սերնդի համար վստահության և հայրենիքում մնալու բանաձևն է։ Բարձր են գնահատում Գագիկ Ծառուկյանի աջակցությունը Արցախի երիտասարդությանը։ Դժվար պահին մեր կողքին լինելը երբեք չի մոռացվի։ Երիտասարդների համար խաղաղ, անվտանգ և տնտեսական կայուն Հայաստանը նշանակում է արժանապատիվ և որակյալ կրթություն, մասնագիտությանը համապատասխան աշխատանք, մրցունակ վարձատրություն, բնակարան ձեռք բերելու իրատեսական հնարավորություն, պետական աջակցությամբ ձեռնարկատիրական գործունեություն սկսելու հստակ և հասանելի մեխանիզմներ։ Մենք միանում ենք «Առաջարկ Հայաստանին» ծրագրին և առաջ ենք քաշում մեր ծրագրային առաջարկները։ Ռազմաարդյունաբերական և ռազմավարական ոլորտներում կրթություն ստացած երիտասարդների համակարգային ներգրավում, գիտելիքների և հմտությունների շարունակական զարգացում, միջազգային փորձի փոխանակման ծրագրերի ընդլայնում, Արցախից տեղահանված երիտասարդների համար պետական, հոգեբանական և սոցիալական աջակցության երկարաժամկետ ծրագրերի իրականացում, կրթության և աշխատաշուկայի համակարգային համադրվածություն, կրթական ծրագրերի վերանայում, աշխատաշուկայի պահանջներին համապատասխանեցնելու նպատակով երիտասարդական ձեռներեցության խթանում, անտոկոս կամ արտոնյալ վարկային գործիքների և նպատակային դրամաշնորհների տրամադրում, մարզերում հեռավար աշխատանքի և նորարարական հաբերի ստեղծում, քաղաքացիական և քաղաքական որոշումների կայացման գործընթացում ներգրավվածության ընդլայնում, պետական կառույցներում երիտասարդական խորհրդատվական մարմինների ձևավորում։ Մենք պատրաստ ենք մեր երիտասարդական ավյունն ու գիտելիքներն օգտագործել «Առաջարկ Հայաստանին» ծրագրի կենսագործման համար։